առանձին դեպքերում գտնում էր, որ խախտում արկաչի, որովհետև իրականում դատավորի գործողություններն են ոչ իրավաչափ եղել։ Դատավորը ասում է, որ դուք դեռ պաշտպան չեք, ես դեռ չեմ ներգրավել ձեզ, արգելում եմ միջնորդություն անել, հայտարարություն անել, իմ համար ամեն դեպքում կես լուծում եմ։ Տասնյակներով նման սանկցիաներ էին գալիս պալատ, այդ տասնյակներով կարող է դնել ու տուգանել փաստաբաններին։ Գիտեք ինչ է, խնդիր կա, դատարանի օրինական կարգադրությունները պետք է կատարային, պարտավոր էին կատարել, հիմա այդ օրինական բառը հանվել է։ Այս գործողությունը խախտում դիտում ենք, փաստաբանները վիճարկում էին, թե չէին վիճարկում, բայց այլևս այդ խախտումները չեն կրկնում։ Փաստաբանը չարաշահում է իր դատավարական իրավունքը և ինքը վրդովված, վիրավորված է զգալով սանկցիա կիրառում, դատավորը կարող է նրա նկատմամբ սանկցիա կիրառել և տուգանել, ասենք 100 000 դրամ։ Խնդիր կա, դրա համար են հանում, ընդունումը տրվեց, որպեսզի փաստաբաններին սանձեն։